Եվ խնդրում եմ իրար հետ հարցնել, մի հատ հարցնել։ Այս կողմից սկսենք, սենց գանք, հա։ Ու մինչև նիստի ավարտը։ Մի փոքր բարձր, կարող ենք մի քիչ։ Պարոն վարչապետ, Բայց դուք հերթի մեջ հիմա որի երրորդն եք, ձեզ որի երրորդն եք կարող լսել։ Համեց։ Համեց։ Պարոն վարչապետ, առավոտյան հայտնի դարձավ, որ աշխատակիցները մեզ չեն թողում մեր միկրոֆոնները մոտեցում, որ Ձեր մի Բա էս ձեր միկրոֆոն, էս հիմա որտեղ է, էս որտեղ է։ Հատուկ իրան եմ։ Թե հատուկ ձեզ չեմ։ Պարոն վարչապետ, հայտնի դարձավ, որ աշխատանքից ազատվել է, ազատել եք, չգիտեմ, դուք հստակեցրեք, անվտանգության ծառայության տնօրեն Արմեն Աբազյանը, ինչ պատճառով եք իրեն աշխատանքից ազատել, արդյոք ձեր որոշումը կապ ունի երեկվա Սամվել Կարապետյանի տանը իրականացվող Հիմա դե տեսեք դուք միկրոֆոնները ոնց եք պահում, որ հիմի մի քիչ հետ տանեն։ Արդյոք ձեր որոշումը կապ ունի երեկ Սամվել Կարապետյանի տանը իրականացվող գործողությունների և նաև հայ առաքելական եկեղեցու հոգևորականների վերաբերյալ ձեր գրառումների, հայտարարությունների հետ։ Արմեն Աբազյանը իմ վարչապետության օրոք ամենաերկարն է եղել ազգային անվտանգության ծառայության տնօրենի պաշտոնում և աշխատել է ամենաբարդ շրջանում 2020 թվականի նոյեմբերից, և նրա պաշտոնավարման ողջ ընթացքը եղել է չափազանց բարդ, և ես կարծում եմ, որ նա արժանացել է, որ մի քիչ հանգստանա, որովհետև էս 4, ավելի, մի րոպե, 5 տարի, 5 տարի այդ լարված պայմաններում աշխատել է ազգային անվտանգության ծառայության տնօրենի պաշտոնում, կարծում եմ հասկանում եք, որ հեշտ չի։ Իմ նշած հանգամանքների հետ կապ չունի։ Գիտեք, ձեր նշած հանգամանքների հետ ուղղակի կապ ունի իմ նշած հանգամանքների հետ, իսկ ընդհանրապես ազգային անվտանգության ծառայության տնօրենի աշխատանքը առնչվում է գրեթե ամեն ինչի հետ, հատկապես այն ինչ որ վերաբերվում է անվտանգությանը, այդ թվում հիբրիդային անվտանգությանը։ Հրաժարվել է որևէ հանձնարարություն կատարել, պարոն վարչապետ։ Չէր կարող ազգային անվտանգության ծառայության տնօրենը հրաժարվել իմ որևէ հանձնարարություն կատարել։